Մենք երջանիկ էինք, սակայն այդ երջանկությունը թունավորվում էր մեր հպարտությամբ, հպարտ սեր նոշտված է վեհությամբ, սակայն զուրկ է հուսալիությունից, որը կարող է պարգևել միայն անձնվեր սերը։ Ալբեր Կամյու 1944 թվականի հունիսի 6-ին գրող Ալբեր Կամյուն և դերասանուհի Մարիա Կազարեսն առաջին անգամ հանդիպեցին Փարիզի Մաթյուրեն թատրոնի տնորեն և ռեժիսոր Մարսել Էրանի տանը, որտեղ Կամյուն ընթերցում էր իր նոր պիեսը։ Նա նյարդայնանում էր ու փորձում էր հնարավորինս անկաշկանդ ձևանալ, իսկ Կազարեսն ամբռնազբոս ցուցադրում էր իր հետաքրքրությունը նրա հանդեպ, հայացքը չկտրելով նրանից։ Այդ օրվանից է սկսվում 21-ամյա Կազարեսի և նրանից 9 տարով մեծ Կամյուի սիրավեպը։ Նրանց հաջորդ հանդիպումներն արդեն լի էին խելահեղ ապրումներով, կրկով ու իրենց երազանքը կյանքի կոչելու համարձակ փորձերով, որին հաղորդակից ենք դառնում նրանց նամակների միջոցով։ Նրանց նամակները աշխարհը դարձնում են ավելի մեծ, ավելի լուսավոր, օդն ավելի թեթև է, միայն այն պատճառով, որ նրանք գոյություն ունեն, նշել է Կամյուի դուստրը Կատրինը, ով մոր մահից հետո Կազարեսից գնում է նամակները և հանձնում Գալիմար հրատարակչությանը։ Ալբեր Կամյուի և Մարիա Կազարեսի նամակագրությունը շարունակվել է շուրջ 12 տարի, մոտ 900 նամակներում նրանք անհոգ աշխուժությամբ միմյանց պատմում էին իրենց առօրյա կյանքի բոլոր մանրամասները, խոսում էին իրենց աշխատանքից ու ընկերներից, բայց ամենից շատ նրանք խոսում էին իրենց սիրուց։ Կամյուն նրան անվանում էր փոքրիկ ջայ, իմ սև կարմրախայտ, քաղցրիկս, իմ միա Կազարես։ Գրողն իր կյանքի մեծագույն սիրո համար ոչինչ չէր խնայում, թեև պատերազմը շարունակվում էր և Փարիզում դժվար էր սննդամթերք այթայթելը, այնուամենայնիվ Կամյուն սև շուկայից գտնում էր այն ամենը, ինչ սիրում էր Մարիան։ Նա գործում էր ամենախայն թարարքները, միջև անգամ իր սրտի տիրուհուն տանկով զբոսանքի էր տանում Փարիզի փողոցներով։ Սակայն նրանք բաժանվում են, երբ Կամյուի երկրորդ կինը, մաթեմատիկոս և դաշնակահարուի Ֆրանսին Ֆողը Ալժիրից վերադառնում է Փարիզ և երկվորյակ աղջիկներ պարգևում ամուսնուն։ Կամյուն շատ ծանր էր տանում բաժանումը, որ կողմ շրջվում եմ գիշերը, առանց քեզ կորցրել եմ ուժս, ուզում եմ մեռնել, գրում էր Կազարեսին։ 4 տարի անց, 1948 թվականի նույն օրը, հունիսի 6-ին, նրանք պատահաբար հանդիպում են Սեն-Ժերմեն բուլվարում։ Կամյուն նորից կորցնում է իրեն։ Զգում է, որ այլևս ունակ չի ապրել առանց իր գեղեցկուհու։ Նամակներում նա Մարիային վստահեցնում էր, որ ոչինչ չի փոխվել, ոչ իր զգացմունքներում, ոչ այն քաղաքում, որտեղ նրանք պատահաբար հանդիպեցին երկրորդ անգամ։ Երբեմն նրանց նամակները ընդամենը կարճ ողջույնի խոսքեր էին, 1-2 բառ հանձնված թղթին քնելուց առաջ։ Հաջորդ նամակները բավականին երկար էին, նորություններով ու տրամադրություններով հագեցած։ «Դու կսիրեիր այս տունը, բույրը գիշերների»։ «Երեկոները խաղաղ են»՝ գրում էր Կամյուն Մարիային։ Մեկ այլ նամակում նա դնում էր ուրցի մի ճյուղ, որը բերել էր տեղի սարերից։ «Քեզ գրում եմ, իսկ դրսում հիասքանչ փոթորիկ է», ասում են նա, «ամպրոպ է, կայծակ ու անձրև, օրս անց եմ կացրել Կատրինի ու Ժանի հետ խաղալով»։ Գրողի կինը տեղյակ լինելով ամուսնու սիրային կապի մասին 1954 թվականին փորձում է ինքնասպան լինել, պատուհանից դուրս նետվելով։ Ամուսինը ճիշտ ժամանակին է հասնում և կանխում ինքնասպանության փորձը։ Կամյուն խոստովանում է, որ իր ամուսնությունը խոչընդոտ է իրենց սիրո համար։ «Այս դժբախտ սերն այն չէր, ինչի դու արժանի էիր», գրում էր Կազարեսին։ «Քեզ հետ գտա կյանքի շարժիչ ուժը, որը կարծում էի, թե կորցրել եմ. դու միակն ես, ում համար երբևէ արտասվել եմ»։ 1957 թվականին Կամյուն շնորհվում է Նոբելյան մրցանակ գրականության ոլորտում։ 44-ամյա գրողը երկրորդ ամենաերիտասարդ մրցանակակիրն էր պատմության մեջ։ Նա անմիջապես հեռագիր է ուղարկում Արգենտինա թատերական շրջագայությունների մեկնած Կազարեսին։ «Երբեք քեզ ավելի չեմ կարոտել, քո Ալոնսո»։ Անկումը, օտարը, ժանտախտը և այլ հայտնի գործերի հեղինակը հիացմունքով ու հարգանքով էր վերաբերվում իր երազների թակուհու մասնագիտությանն ու աշխատանքին, նշելով,
որ նա կարող է երջանիկ լինել, որովհետև հիասքանչու մեծ դերասանուհի է։ Մեծ գրողի և տաղանդավոր դերասանուհու հուզիչ ու հիասքանչ սիրո պատմությունը հավերժացավ հենց այն նամակներով, որոնք պետք էին նրանց ապրելու համար։ «Ես սիրում եմ քեզ», գրում էր Մարիան։ «Գրիր, գրիր, օրերը երկար են ու ծանր, քո նամակներն ինձ պետք են ապրելու համար»։ Իր վերջին նամակներում դերասանուհին գրում է, որ չի կարող պատկերացնել կյանքն առանց նրա, բայց պարտավոր է անել դա։ Մարիան գրում է, որ համակերպվել է նրա բացակայությանը, որի միջոցով էլ հենց Կամյուն միշտ ներկա կլինի իր կյանքում։ «Դա այդպես է, ինչ էլ որ լինի, դու միշտ էլ կմնաս իմ կյանքում»։ «Երբ մտածում եմ մեր մասին, անհնար է չհավատալ հավիտենությանը», գրում է Մարիան, իսկ Կամյուն հոստովանում է. «Ինչ հրաշքով ես դու միշտ հասկանում, ինչպես արդարացնես իմ հույսերը, անգամ երբ ես ինքս չեմ հասկանում կամ պատկերացնում դրանք. Դու ինձ տալիս ես ավելին, քան արժանի եմ, և ես հարգանքով և երախտագիտությամբ եմ ընդունում այս հրաշալի սերը, որն ինձ ապրեցնում է. Այո, ես նույն մարդը չեմ, ինչպիսին էի 1950-ին, դեռ չեմ ասում 1944-ին, և լավ առումով, թե ով եմ ես այժմ, ոչ թե իմ շնորհիվ է, այլ մեր»։ Ուշագրավ է Կամյուի վերջին նամակը. «Լավ, վերջին նամակս. Պարզապես ուզում եմ ասել, որ երեքշաբթի գալիս եմ. այնքան ուրախ եմ քեզ տեսնելու մտքից, որ գրելիս ժպտում եմ, համբուրում եմ ու գրկում. Շուտով իմ ահեղ»։ Նա գրում է Կասարեսին, որ երկու շաբթի իրենք կհանդիպեն և ամեն ինչ կսկսեն նորից։ Սակայն 1960 թվականի հունվարի 4-ին, 47 տարեկանում, գրողը մահանում է ավտովթարից։ Մարիա Կազարեսը Կամյու ողբերգական մահից հետո ապրեց ևս 36 տարի և վախճանվեց 74 տարեկան հասակում իր ծննդյան օրը, Ֆրանսիայի իր տանը։ Կամյուն ասել է, ոմանք ստեղծվել են սիրելու, իսկ ոմանք էլ պարզապես ապրելու համար։ Ձեզ հետ Ալիսա Բաղդասարյանն էր, կհանդիպենք։